Նաիրիտցիներն ամանորն առանց աշխատավարձի կդիմավորեն։ Այսօր գործարանի աշխատողները նորից հավաքվել էին նախագահի նստավայրի մոտ, պահանջելով 18 ամիսների չստացած աշխատավարձը։ Իմ երեխեքը երեխա չեն, ես նոր տարի երևի չեմ ուզում անեմ, կամ չգիտեմ ինչ են մտածում իրանք։ Իրանք թող կրակածի լուտեն, բայց ես ուզում եմ, որ մեկը հյուր գա, ես ամոթով չմնամ։ Հիշեցնենք, որ ամսվա սկզբին վարչապետ Հովիկ Աբրահամյանն էր ընդունել նաիրիտցիների պատվիրակությանը։ Այդ հանդիպումից հետո նրանց մեկ ամսվա աշխատավարձ էր վճարվել միայն։ Աշխատավարձի պարտքը նաիրիտցիների միակ խնդիրը չէ։ Վերջին մեկ ամսվա ընթացքում ավելի քան 2000 աշխատողներ ազատման ծանոթագրեր են ստացել։ Փետրվարից նրանք արդեն պաշտոնապես չեն համարվի գործարանի աշխատողներ։ Տանիքը ընտանիքի 4 հոգի աշխատում են։ Այդ ընտանիքի 4 հոգին էլ ինքը գործից հանում է, բացի մտածում այդ ընտանիքը ինչ պիտի ուտի։ Նաիրիտցիները կառավարությանն ուղղված իրենց նամակի պատասխանը ստացել են, բայց դա նրանց չի բավարարել։ Գործարանի մամուլի պատասխանատու Անուշ Հարությունյանը ազատության հետ զրույցում նշեց. հստակ չէ, թե վերջնահաշվարկը երբ կարվի։ Մենք նամակով դիմել էինք խորհրդին, խորհուրդ էլ մեր նամակը ուղարկել էր կառավարություն։ Այդ կառավարության պատասխանները այսօր առավոտյան եկել են, եւ այդ պատասխանների մեջ ոչ մի էական մեր խնդրի վրա լույս սփրող որևէ նախադասություն չկար։ Ամբողջը սվաղած, լղոզած արտահայտություններ էին այն մասին, թե ոնց են մտածում, թե ոնց կարող է որ լինի, հնարավոր է որ լինի, հա, բայց հստակ է այս ամենի չի մեջ միայն մի բան. Մարդկանց ամսի 6-ին աշխատանքից ազատում են փետրվարի 6-ին։ Մարդիկ պետք է ստանան իրենց վերջնահաշվարկի, պիտի վճարվի մարդկանց վերջնահաշվարկը, ինչ է ակնհայտ է, որ չի արվելու, եւ այսօր նույնիսկ որևէ հույս չեն տալիս, որ այդ վերջնահաշվարկը կվճարվի։ Պարզ չէ նաեւ, թե երբ հստակ կդառնա այն 400 նաիրիտցիների ճակատագիրը, որոնց խոստացել են ետ ընդունել։ Ինչ վերաբերում է մյուս 1700-ին, ապա վերջիններս իրենց խոսքով անտանելի վիճակում են։ Մենք օգուտ չստացանք ոչ վարչապետից, ոչ էներգետիկա նախարարից, ոչ մի մեկից էլ մենք օգուտ չստացանք, բացի վնասից, գալիս եք ձեր ժողովուրդը սառում են ու տողում գնում են։ Մեր նախագահն ասում է, որ ես այսքան աշխատատեղ եմ բացել, բայց 2700 աշխատատեղ է փակում, այդ ոնց եղա, որ համ բացում, համ էլ փակում, այդ ձարա բացելը որտեղ է, որ այսօր չի երևում։ Նաիրիտցիներին այսօր խոստացել էին, որ նրանց պատվիրակությանը նախագահի աշխատակազմի ղեկավարը կընդունի, բայց մի քանի ժամ անց ցուցարարներին հայտնեցին, որ պաշտոնյան զբաղված է եւ չի կարող ընդունել։ Տեսնում ենք, որ մեզ առհամարած են ավարտում, ոչ մի տեղ չեն ընդունում, իրանց մոտ հիմա նայեք տոնածառի նվերներ են ստանում, բաժանում, մենք աչքով տեսնում ենք, իսկ մեզ առհամարած ունեն, թե ինչ պահանջներ ունենք։ Մենք պահանջում ենք մեր աշխատավարձը եւ նոր եւ հին պարտքերը։ Սա է Հայաստանը։ Երեք հրավիրելա երեխանին, հա, դեմ չեն։ Բայց դու երեխանից մեն ընտանիքում եք կար։ Նաիրիտ գործարանի աշխատողները նախագահի նստավայրի մոտից հեռացան աշխատավարձ եւ ամոթ վանկարկումներով, խոստանալով վերադառնալ արդեն 2 շաբթի։